Մինչ կորոնավիրուսը շարունակում է մարտու առողջության եւ համայն մարդկության բարեկեցության վրա բացասական ազդեցության հաղթարշավը, մենք չպետք է անտեսենք յուրաքանչյուրի համար առողջն նդամդերքի արտադրության եւ դրանց հասանելիության ապահովման հրամայականի կարեւորությունը։ Դերևս համավարակից առաջ գյուղատնտեսությունը բազմաթիվ խնդիրների երառերեսվում, ինչպիսիք են վնասատուները, ահկատությունը, հակամարտությունն ու կլիմայի փոփոխության հետևանքները։ Այսօր եւս խնդիրները շատ են։ Իսկ լուծումները ցավոք ոչ համաչափ։ Ապրիլի 2-րդ կեսին կառավարություննը մշակումա ծրագիր ֆերմերների ուրեմն վարկավորման համար։ Թե պիտի կանեն դրհունվար ամսին, որտեղ մարտի 1-ից արդեն ցան հարթավարի գյուղատնտեսական աշխատանքները սկսում են։ Այսինքն դա արկը միշտ հասնի գյուղացի դակալի մայիս-հունիս ամիսը ու մեր պետք է Շուկայյուղատնտեսության նախարարություն փոխարենը ամեն օր առաջ են գալիս նոր հարցեր։ Աստբերբերյանի կառավարությունը ворթ է գրել եստվերային տնտեսություն ունենալու ճանապարը։ դե նյան Մի Մենք вот ու 10000 տոննա սոխ են ներկրել, այսօր է թիվի չէ, 2000-ի, ասենք ընդհանուր արտադրողը փակել է այդ մածը։ Ունենք միտում Կարավարիցը դերևի տեղակեն մոտ 2.50000 տոննա կարտոֆիլ ենք սկսել արտանել, որը որ կարծես թե վերականգնում է մեր траդիցիաների արտահամանուցությունը հտաներո համար։ Իհարկե, այստեղ շնորհակալություն պետք է հայտնել կարավարությանը, որ չխանգարեց այս ծրագրին։ Եթե սոխի ու կարտոֆիլի հացում խնդիրներ չունենք, լոլիկի հացը կարծես թե լուրջ է։ Լոլիկի հիմնական վնասատուներից մեկն արդեն իսկ իր ցեվ գործն արել է։ Իսկ ամենամեծ խնդիրներից մեկն այն է, որ Հայաստանի հանրապետությունում գրանցված ցունա քիմիկատները նախ թանկ են, հետո էլ չեն կարողանում ամբողջությամբ վերացնել խնդիրը նավանաված բաց գрунտում։ Էս դա իբրեականաբար խնդիրը կա ու արդեն 5 տարի է այն ինչ ես հետևում եմ ամբողջ Հայաստանի գործատցանը դեռ ոչ Միքայել Պետության կողմից 5 տարի շարունակ ես չեմ տեսելի լույսում այդ խնձին կամ իմ եղմումն ու լույսում դեռ երևս չկա ամբողջ աշխարհում։ Ընթանուր արմապ շատ բան կանելու ես շատ եմ խոսել դրա մասին ու չեմ հոգնի դեռ խոսել որ միակ լուծումը անցնել պլանային տնտեսությանը Խնդիրը կա ամբողջ աշխարհում ցակումով հարավային Ամերիկայից վնասատուն որտեղից մուտք գործեց Հայաստան Կամի վարկած որ Հայաստանը մտել է դեպի վնասատուն Թուրքիայից ներգրված բամիլորների հետ ես այսպես դավադրությունների տեսությունը չհավատալով կամ չմտածելով դրա մասին ասում եմ կա խնդիր ու պետք է այդ խնդիրը լուծել Եթե ասենք բացարձակ թվերով խոսանք օրինակ քաղողի մշակության ժամանակ մի հեկտարի օրինակ սերսկումը վերցնումով ֆերմերը 15-ից 30000 մի հեկտարի դեր գիննա որ վճարումը լոլիկի ցեցի դեմ պայքարի պարագայում է 50-60000-ը ստացվում այսինքն ինքը թանկ է եթե վերցնենք մնացած վնասատուներից եթե համատենք լոլիկի ցեցը շատ սերումներ է տալի 10-12 սերունթ հայաստանում դալիս է միշտ կարող առնվազն 10-12 սրսկում պետք է մեր մոտ շատ քիչ ֆերմերներ կան որ բաց գрунտում աշխատելուց վերամոնային հակերներ են օգտագործում որ գոնե թռիչքը որոշեն, այսինքն դե ֆակտո են սերսկում կա վնասատուն, սերսկում են։ Չեն սпасում թռիչքին, որ ճիշտ ժամանակին մոնիտորինգով սերսկեն։ Արդյունքում վնասատուն վնասում է բերքը, իսկ գյուղացին հիաստափվում ու դադարում է մշակել տվյալ մշակաբույսը, որի հետևանքներն էլ լինում է այն, որ լոլիկի գինը Հայաստանում միշտ թանկ է լինում։ Ես հիշում եմ փոքր ժամանակ որ պոմիդորը 50-ից 100 դրամ էր։ Իմալիսոնից 100 գրամով պոմիդոր անհանար է դնել ուղակի։ Плюс դրանտե բնականաբար ворակի անքում կա միջ ռիսկի տակ, այսինքն՝ գյուղացին մշակելուց 50-50 ռիսկա ապա բանջար բուսնային կulturայի մեջ, որ այդքանը լավ չէ, այսինքն ինքը մենակ կարկուտի մասին արդեն չի մտածում։ Հայաստանում այսօր լոլիկ բաց գрунտում գրեթե չի մշակվում։ Voice-ը հանդիպում է հիմնականում ջերմոցներում։ Ջերմոցի ֆիդբեքը եկամուտը մի քիչ ավելի շատ է, ինքը կարող է ընդուն այդ վերամոնային հակարտերից վերցնել տանկ պրեպարատներով աշխատի, որ քիչ է շատ կանտրոլանից։ Բաց կրունտում այդ խնդիրը միայն ու միայն պետական աջակցության միջոցով կարող լինի։ Ես գրառմանս մեջ նշել էի, որ կամ պետքա ֆերոմոնային ակտարներ դա, որ զուտ մոնիտորինգի համար, այսինքն ոչ پایքը, զուտ թրիճքա աշվելու համար։ Կամ պետքա թունա químicatները, որոնք այդ պրեպարատներ, այդ վնասատուի դեմ պայքարելու համար են։ Իրանց համար ինչ որ աջակցություն ունի, ամեն դեպքում պետք է անում են։ Ոնց որ անում են են երկրներում, որտեղ այդ քնինը ավելի մեծան։ Ագրոնոմը վստահ է նման տեմպերով շառնակելու դեպքում, բաց գрунտի լոլիկ այլևս չեն կունենա։ Իսկ եթե շառնակենք քնիներին չտալ համապատասխան լուսումներ, Գյուղատնտեսության զարգացման մասին խոսելն ավելորդ կլինի։ Նման իրավիճակում կրկին հիշում ենք հին ու բարի ժամանակները, երբ կար գյուղատնտեսության նախարարություն бориց հնարավոր էլ ստանալ գոնե որոշ հարցերի պատասխաններ։ Այսօր գյուղատնտեսությանն առնչվող բոլոր հարցերը ռետորական են։ Մարիամ Փոխրիկյան, Armnews